Քասախի կիրճի աջ եզրին է գտնվում նշանավոր Հովհաննավանքը, որի առաջին եկեղեցին ըստ ավանդության 4-րդ դարում հիմնել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, այստեղ ամփոփելով Սուրբ Հովհաննես Մկրտչի մասունքը։ Հովհաննավանքի երկրորդ եկեղեցին ու գավիթը Վաչուկյան իշխաններն են կառուցել 13-րդ դարում։ Արծաթյա այս մասնատուփի մեջ Հովհաննես Մկրտչի մասունքներից է ամփոփված։ Արդեն 4-րդ տարին է Մայր Աթոռի գանձատնից այն բերվում է Սուրբ Հովհաննավանք, որի ուխտի օրը տիրոջ պայծառակերպության տոնին է։ Եկեղեցին լեցուն էր տոնական պատարագին մասնակցող հավատացյալներով։ Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի հանդիսապետությամբ տոնական պատարագ մատուցեց Տեր Օշին քահանա Հայրապետյանը, որն այստեղ սպասավորում է վերջին 1 տարին։ Սա մեծ պատիվ է ամեն քրիստոնյայի համար, երբ որ մենք գնում ենք մեր հոգևոր կենտրոնից, Սուրբ Մասունքներն ենք բերում մեր վանքերը կամ մեր եկեղեցիները, պատարակներ ենք մատուցում եւ աստվածային զորություն, այս մասունքների օրհնությունը բաշխում մեր հավատավոր ժողովրդին։ Պատարակին մասնակցում ենք, կարելի ասել, ամեն կիրակի հավատացյալ ժողովուրդը, գյուղի ժողովուրդը, եւ այսօր բացառություն չէ, շատ ուրախ ենք, որ այսօր Հովհաննես Մկրտչի ուրեմն մասունքը մեր գյուղում է եւ փորձում ենք մասնակցել զորություն, օրհնություն ստանալու ակնկալիքով։ Ես մեծ հավատով եմ եկել, որը ինձ ապրելու ընթացքում երևի մեծ թեթևություն է տալի։ Հովհաննավանքն իր պատմության բոլոր ժամանակներում, ինչպես նաև Վաչուտյանների իշխանության շրջանում խիստ կարևոր դեր է կատարել Հայաստանի հոգևոր, կրթական եւ մշակութային կյանքում։ 1243 թվականին Կոստանդին առաջին բարձրաբերցի կաթողիկոսի կոնդակով հիմնվել է Ամբերդի եպիսկոպոսական թեմը Հովհաննավանք կենտրոնով։ Հովհաննավանքի վանահայրերից են եղել նաև Խազար Փարպեցին եւ Զաքարիա Քանաքերցին։ Հավատացյալները պատարագի ավարտին հնարավորություն ունեցան հպվելու սրբազան մասունքին եւ օրհնություն ստանալու։ Այն եկեղեցում մնաց մինչեւ երեկոյան ժամերգությունն ու նորից Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին տարվեց։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։